Պետական եկամուտների կոմիտեն կատարել է ստուգում կամ ուսումնասիրություն եւ առաջադրել վարչական տույժ։ Որոնք են քո գործողությունները։ Կամ վճարել այդ տույժը, կամ չշտապել, ուսումնասիրել եւ բողոքարկել այն։ Երկրորդ տարբերակի պարագայում կարող ես հաշվի առնել այն հանգամանքը, որ հենց դատական պրակտիկայի վերլուծությունը թույլ է տալիս արձանագրել, որ Պետական եկամուտների կոմիտեն ինքը քո նկատմամբ վարչական տույժ առաջադրելու գործընթացում հաճախ թույլ է տալիս այնպիսի խախտումներ, որոնք հիմք են հանդիսանում նրա կայացրած որոշումը անվավեր ճանաչելու համար։ Անկախ նրանից, թե քո կողմից թույլ տվածը ըստ էության եղել է խախտում, թե չի եղել խախտում, պարզապես այդպիսին է գնահատվել Պետական եկամուտների կոմիտեի որոշման մեջ։ Ուստի, քո գործողությունների տարբերակները այս պարագայում կատարում կամ բողոքարկում։ Սակայն եթե կընտրես երկրորդ տարբերակը, առաջարկում եմ ինձ հետ կապ հաստատես նշված կոնտակտային տվյալներով։